էլի ընդհանուր տեսան, որ հակառակ էֆեկտն է տվել, ու նաև միգուցե երեք ոստիկանապետի հետ հանդիպումը, ու ավելի շատ, բայց նաև կարծում այսօր այց ունենք, չէ՞, թե չեմ սխալվում, Լիտվայի նախագահի այց ունենք, երևի դա էլ, որ ուզում են ցույց տան իրանք սենց պուպուշ լավն է, ոչ մի վատ բաներ չեն անում, նաև դրա հետ կապված է, բայց ինչ արեցին իրանք այսօր, իրանք ուղղակի սադրեցին, ինչով, եթե տեսակ նախ ավտոբուսի վրա բարձրացած մեր հայրենակիցը դրոշ էր ծածանում, դրա համար փորձեցին բերման ենթարկել, չկարողացան ուրիշ ինչ-որ մեկին, չգիտեմ, իրանց խղճի հանգստության համար թե ինչ, բերման ենթարկեցին, ով կապ չուներ այդ ամեն ինչի հետ, հետո մենք, որ արդեն հասանք հաղթանակի կամրջին, այն ոստիկանը բերետավորներից երկու օգին դուրս եկան, ով երեք այս տեսանքը դրել է, որ այս մասերից մեր ընկերոջը շատ վատ լկտի ձևով սխրում էր, ու անիմաստ էլի է, հա, հենց ինքն էր Գևորգի Միջայլովս, ու այդ երկու ոստիկանը դուրս եկան կարմիր բերետավոր, տեսնում եք ոնց որ ճանաչեցինք, սենց հեռվից էլ ասինք դու էիր, ասեցի հա, ես էի շատ ցինիկաբար իրան պահելով, մեր կողքից քայլելով, ոնց որ հատուկ սադրի, որ մեկի ներվը չդիմանա, մի բան վերցնի տա գլխին կամ ինչ-որ մի բան անի, որ իհարկե մենք մեզ երբեք թույլ չենք տա նման բան, բայց այս շատ հատուկ բան էր, ու իրա այդ իրան էլ խնդրեցինք, այս ղեկավարությանը խնդրեցինք, ասենք մի արեք այս բաներ, դա լավ չի, դա ճիշտ չի, հատուկ կրկեր եք բորբոքում։ Մի խոսքով, այս ձևերով փորձեցին երևի, որ մենք ինչ-որ բան նախաձեռնենք, հետո ասացի, որ մենք ինչ-որ չափ ենք անցել կամ բան ենք արել, այս է, բայց այո, այսօր ընդգծված փորձում են այդ բերետներին շատ բան չանեն, էլ թեկուզ մի 5-6 էկիպաջ տեսանք, չէ՞, կան դեպի վերև եկան իրանք, հա, եկան ողջունեցինք իրանց, իհարկե միգուցե պետ չէր, բայց շատ բարի ժողովուրդ է իրական, այդ է տեսանք, ընտիր, հետ է, նախկին իշխանությունների օրոք, ես ուղղակի չեմ պատկերացնում, ինչ սենց ցունամիներ կբարձրանային էլի, դրանից հետո դեսպանատների, դեսպանները, փոխդեսպանները արտգործ նախարարությունից դուրս չէին գա, դե հանդուրժում են, ինչ ասեմ, իմ իմանալով ինչքան գիտեմ իրանց այդ անձնական շփումներում պատգամավորների բան, երբ որ այս խնդիրները բարձրացում են, իրանք կարծեմ ասում են, դե մեր մոտ էլ ժողովրդավարությունը իդեալական չի, չգիտեմ, սա շատ հարցեր է առաջացնում, մտահոգում է իհարկե, ու խոսում է, որ գլոբալ նաև աշխարհում կան այդ երկակի ստանդարտները, որից անմասն չենք մենք, էլի, որը շատ ցավալի է իհարկե։ Դեք այդ հարցը ինձ ցույց տամ, ինձ դուք ինձ չեք տեսնում հարթակից խոսալուց, չեք տեսնում ռպրով, չեք տեսնում, ես իմ մասով, իմ ձևով, իմ բողոքն եմ արտահայտում, ես աննազանության ակցիաներին եմ մասնակցում, այդ հարցը խնդրում ինձ մի ուղեք այն մարդկանց, ովքեր հարթակից խոսում։ Իսկ ամեն դեպքում ես քանի օր բանկացում, հարության արձականքի չպես միանշանակ, մենք դա զգում ենք ամեն օր փողոց դուրս գալով, երեք օրինակ մենք, քանի փողոց, մի 4-5 փողոց եղել է փակենք ու բավական երկար պահել ենք, տեղ ա եղել մինչև մի ժամ, տեղ ա եղել կես ժամ, 20 րոպե, ամենայն անկեղությամբ կոնկրետ 3 ոչ մի դեպք չեմ ունեցել ես մեր ուղությունների վրա, որ ինչ-որ մի հատ վարորդի հետ խնդիր ունենանք, քաղաքացու հետ խնդիր ունենանք, ու սա ինքն իրան արդեն խոսում է, իրան ասում է։